Ամենաչստացված այս կլասը Mercedes-ի, բայց բանտաժները լավն է։ Ist auch witzig, ja. Եկել ենք ռետրո ավտոների ցուցահանդես։ Քանի տարի է էսի իրականանում է ու առաջին անգամ եմ կարածել դրան։ Հուսով եմ հետաքրքիր ավտոներ կտենենք։ Էս ինչ ավտո է, որ են գրածա Տրամպ։ Հա, չէ, համարյա Տրամպ։ Երբ որ Գերմանիայում ավտոները 30 տարուց հին են, այս համարի վերջում գրած է Հ։ Երևի գրած է Հ, այսինքն հին։ Էսի օրինակ հին չի։ Այս մեկը հին է։ Այն մեկը շատ հին է։ Ես չգիտեմ, որ Kenwood-ը ավտո է արտադրում։ Հետաքրքիր է։ Առաջին հայացքից այս նոր Lexus-ը հեչ կապ չունի հին ավտոների ցուցահանդեսում։ Լավ սալոն, ամեն ինչ շատ մոդեռն։ Հա, խալիներն են հին, դրա համար այստեղ։ Այս է ճիշտ մաշին։ 68 թիվ Mustang, այս իսկական ավտո ջան է։ Հա, դե Mustang-ը ուրիշ է, էլի։ Այս կուզովով ավտոներ Հայաստանում ոչ մեկ չի սիրում, բայց այս կուզովով ու այս մոտորով ավտո կքշեիք։ Էս են կինոյի մեջի ավտոյից է, հիշում եք այդ կինոն։ Էսի որ կինոյից է, ով է հիշում։ Էս էլ են մյուս կինոյից է։ Էս էլ են մյուս կինոյից է։ Էս ավտոյի մասին վիդեո էի տեսել, Z1-ն է, համարներն էլ հենց տենց առել է, Z111։ Սրանց օրիգինալությունը այն է, որ դռները դեպի ներքև են բացվում։ Ավտոմատ չի, լավ, բանի մեջ չի։ Ով կգուշակի ինչ ավտո է։ Opel։ Սի Opel է, ոնց որ ջորի լինի։ Էսի ոնց որ Corvette լինի, բայց Opel է։ Փաստորեն Opel GT էլ է։ Opel Mustang GT Pro Max։ Դռների ձևն էլ Tesla-ից են սովորել։ Օրինակ ինձ մի հատ բան է հետաքրքրում։ Այս ավտոն ինչի երկու հատ զապաս ակ ունի։ Նպատակը ո՞րն է։ Ինքը շուշուտ ակ փոխում, թե ինչ։